Ակբա բանկը ամփոփում է 2024-ը։ Բաժնետերերի տարեկան ընդհանուր ժողովն է, որն ամեն տարի դառնում է հարթակ կատարված աշխատանքը ամփոփելու և սահմանելու նոր մարտահրավերներ, սեփական ցուցանիշները գերազանցելու համար։ Բաժնետերերի ընդհանուր ժողովը արձանագրեց, որ բանկը զգալի առաջընթաց է գրանցել կորպորատիվ կառավարման ոլորտում, ամրապնդել առաջատար դիրքն ու էլ ավելի բարձրացրել բաժնետերերի և ներդրողների վստահությունը։ Բաժնետերի ընդհանուր ժողովը այն գործիքն է, որի միջոցով բաժնետերը հնարավորություն է ստանում մասնակցել բանկի կառավարմանը։ Ինչու՞ չէ, դա նաև լավ հնարավորություն է շփվելու միմյանց հետ և միմյանց ավելի լավ հասկանալու համար։ Ակբան շարունակում է ուժեղ կորպորատիվ կառավարման ընկերություն կերտելու իր առաքելությունը։ Մենք ստեղծում ենք թափանցիկ և հաշվետու մի համակարգ, որտեղ բանկի բաժնետերերի, խորհրդի և ղեկավարության լիազորությունները լավ հավասարակշռված են։ Եվ այդ ամենի շահառուն ոչ միայն բաժնետերն են, այլև բանկի այլ շահակիցներ, այդ թվում բանկի հաճախորդները, բանկի աշխատակիցները, Հայաստանի Հանրապետության Կենտրոնական բանկը, բանկի գործընկերները և ավելի լայն հասարակությունը։ Մեր խնդիրն է լավ հասկանալ նրանց շահերը և հոգ տանել դրանց մասին։ Մենք նաև հավատարիմ ենք մնացել մեր արժեքներին, ներդրումներ ենք արել ոչ միայն երկրի տնտեսության մեջ, այլ նաև հասարակության, համայնքների մեջ։ 2024-ը միջազգային կազմակերպությունների հետ գործընկերության աննախադեպ զարգացման տարի էր։ Ակբան կնքեց ռեկորդային վարկային պայմանագրեր և ռիսկերի բաշխման գործարքներ։ Պայմանագրեր են կնքվել Եվրոպական ներդրումային բանկի, ԱՄՆ միջազգային զարգացման ֆինանսական կորպորացիայի, Ճապոնիայի միջազգային համագործակցության գործակալության, միջազգային ֆինանսական կորպորացիայի ու Վերակառուցման և զարգացման եվրոպական բանկի հետ։ 2024-ին բանկը և American Express-ը հայտարարեցին իրենց երկարամյա համագործակցության ընդլայնման մասին։ Ակբան բացառիկ իրավունքով կշարունակի Հայաստան թողարկել և սպասարկել American Express քարտերը։ Զարգացման ֆրանսիական գործակալության խմբի դուստր ընկերություն Պրոպարկոն դարձավ Ակբայի բաժնետեր, ձեռք բերելով բանկի բաժնետոմսերի 10%-ը։ Մենք վայելում ենք մեր միջազգային գործընկերների վստահությունը և մենք ուժեղ ենք նաև այն փորձով, որը մենք կարողանում ենք կուտակել իրենց հետ համագործակցության ընթացքում։ Ակբան 2024-ին շարունակել է ունենալ ֆինանսական ամուր դիրք։ Զուսպ շահույթը 28,8 միլիարդ դրամ, որից 6,6 միլիարդ դրամն առաջարկվում է վճարել որպես շահութաբաժին։ Ակտիվներն աճել են հասնելով 931,7 միլիարդ դրամի, ինչը 18,9% աճ է։ Կապիտալն աճել է 22,8%-ով, հասնելով 163,4 միլիարդ դրամի։ Վարկային պորտֆելն աճել է 16,8%-ով, հասնելով 629,3 միլիարդ դրամի։ Իսկ ավանդների և թողարկված պարտատոմսերի պորտֆելն աճել է 18,9%-ով, հասնելով 623,5 միլիարդ դրամի։ Ակբան շուկայում առաջինն է պոստ-տերմինալների, բանկոմատների և թողարկված բանկային քարտերի քանակով։ Ակբա Digital-ի օգտագործողների քանակը 2024-ի ընթացքում աճել է 37,9%-ով, տարվա ավարտին կազմելով շուրջ 530 հազար օգտատեր։ Ես կարծում եմ, որ սրանով մենք հստակ մեսիջ ենք տալիս, որ բանկը թափանցիկ է և կանխատեսելու և երկարատև առումով շատ հարմար ներդրում է, շատ եկամտաբեր ներդրում է բանկի բաժնետոմսերի ձեռքբերումը։ Ակբան տարեցտարի գրանցում է կայուն աճ հիմնական բիզնեսի առումով, շահույթի առումով, հաճախորդների թվաքանակի առումով, թվային տեխնոլոգիաների զարգացման առումով։ Եթե միջինացնենք, մենք յուրաքանչյուր 4-ից 5 տարվա ընթացքում կրկնապատկում ենք մեր բիզնեսը։ Դա նշանակում է մեր աճը կազմում է տարեկան 15-ից 20%։ Բանկի զարգացման առանցքը լինելու է նորարարական լուծումների, հաճախորդակենտրոն փորձառության, ներքին արդյունավետության և կայուն զարգացման համադրությունը։ Ակբան նախատեսում է 2025 թվականին զգալիորեն զարգացնել իր թվային հարթակների ֆունկցիոնալ հնարավորությունները, ավելացնելով նոր ծառայություններ, ներդնելով վերլուծական նոր գործիքներ։ Ինչպես անցած ճանապարհը, այնպես էլ գալիքը Ակբան առաջ է շարժվելու միայն վստահությամբ ու անդադար զարգանալու մոտիվացիայով։